Կարծում ենք, որ այո, սահմանների դեմարկացիան եւ դելիմիտացիան պետք է տեղի ունենա։ Չորսօրյա պատերազմից հետո Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման եւ սահմանագծման գործընթաց նորակարգ մղվեց 2021 թվականի գարնանը, մայիսի 12-ից, երբ ադրբեջանական զինված ուժերի զինծառայողները ներթափանցեցին Հայաստանի ինքնիշխան տարածք։ Դելիմիտացիա եւ դեմարկացիա սկսելը մեր օրակարգն է եւ մենք դա արձանագրել ենք նաեւ կառավարության ծրագրում։ Եթե Հայաստան-Ադրբեջան պետական սահմանի դելիմիտացիայի եւ դեմարկացիայի գործընթացը անխուսափելի է, ապա Հայաստանի իշխանությունները պետք է կշռադատված դիմակային արկա սպառնալիքներին։ Հայաստանի ու Ադրբեջանի միջև դելիմիտացիայի ու դեմարկացիայի գործընթացի վերաբերյալ Հայաստանի քաղաքացիական հասարակությունն ու փորձագիտական համայնքը միասնական դիրքորոշում ներկայացրեց, տալով ռիսկերի բազմակողմանի գնահատում։ Ադրբեջանը առնվազն կարճաժամկետ եւ կոնկրետ ունի երկու հիմնական նպատակ. Առաջինը Արցախի ինքնորոշման հարցը փակելն է, եւ երկրորդը միջանցքն է։ Հայաստանը ունի մի քանի նպատակ, առաջինը դա խաղաղությունն է եւ անվտանգությունը, հասկանալով, որ հարևան երկիրը ագրեսիվ գործողություններով ներխուժում է, փորձում է այդպես ահաբեկչական գործողությունը իրականացնել եւ վախի մթնոլորտում պահել սահմանամերձ բնակչությանը, դեռևս չենք խոսում Արցախի մասին։ Եվ ունի անշուշտ իր սուվերենությունը պահպանելու խնդիր եւ սահմանները պահպանելու խնդիր, եւ նաեւ Արցախի հիմնահարցը օրակարգում պահելու խնդիր։ Այս իրավիճակում, երբ Հայաստանի եւ Ադրբեջանի նպատակները էապես տարբերվում են, Հայաստանը շատ զգույշ պետք է վերաբերվի սահմանագծման գործընթացին, պնդում են քաղաքասարակության ներկայացուցիչները։ Առանց սահմանների նկատմամբ Ադրբեջանի ոտնձգությունները կանխելու, առանց միջազգային հարաբերություններում ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառումը բացառելու, որևէ նման գործընթացի մեջ ներգրավվելը կարող է ըստեղության արժանանալ անգամ պետականության կամ ինքնիշխանության կորուստ։ Սահմանագծումը եւ սահմանազատումը պետք է իրականացվի անվտանգային եւ մարդու իրավունքների երաշխիքների ապահովման պայմաններում։ Շատ կարևոր է այս գործընթացում մեր կարմիր գծերի որոշումը, այսինքն որոնք են այն կեսարար օբյեկտները, աշխարհագրական տարածքները, որոնք որ մենք չենք կարող որևէ պարագայում զիջել, եւ որոնք են այն նրանք, որոնք որ մենք կարող ենք զիջել, եւ որոնք են մեր այն կարևորագույն տարածքները, որոնք մենք որևէ պարագայում չենք կարող զիջել, որովհետեւ դա դրանով պայմանավորված կլինի օրինակ մեր ճանապարհների անվտանգությունը կամ մեր բնակավայրերի, սահմանամերձ բնակավայրերի բնակիչների անվտանգությունը։ Ինչ սկզբունքներ են դրվում գործընթացի հիմքում, մարդու իրավունքներն են համարվելու առանցքային սկզբունքները, թե քարտեզները։ Ինչի շուրջ պետք է կառուցվեն հիմնական բանակցությունները, հարց են հնչեցնում քաղաքասարակության ներկայացուցիչները։ Այն դեպքում, երբ որ Ադրբեջանի զինված ուժերը Հայաստանի տարածքում են կամ բազմաթիվ կողմերի կան տարբեր ճնշումներ Հայաստանի վրա, եւ այդ իրավիճակում վախի մթնոլորտում արդյոք պետք է Հայաստանը մասնակցի դելիմիտացիայի պրոցեսին, թե պետք է այն մտածի ինչ քայլեր պետք է անի, որպեսզի առնվազն այդ վիճակը խաղաղվի եւ առնվազն անվտանգության որոշակի ժամանակահատված ու գոտի ապահովվի, մինչեւ որ ինչ որ տարածքներում դելիմիտացիայի գործընթացը ավարտվի։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացը սկսելու դեպքում որ թվականի քարտեզները պետք է հիմք հանդիսանան գործընթացի իրականացնելու համար։ Քաղաքացիական հասարակության ու փորձագիտական հանրության ներկայացուցիչների բարձրաձայնած հաջորդ հարցը սա է։ Անթույլատրելի էինք համարել 70-ական թվականների քարտեզների գործածումը այն դեպքում, երբ ԽՍՀՄ-ի մեջ մտնելու ժամանակահատվածում Հայաստանը բացարձակապես այլ սահմաններ է ունեցել, տարբեր ող մի քանի հազար քառակուսի կիլոմետրի, որը հետագայում մասարմաս տրվել են Ադրբեջանին։ Ընդհանրապես խորհրդային միության վարչական սահմանների վրա հիմնված որոշում կայացնեն, դա անհիմն է, որովհետև դրանք կամայական սահմաններ են եղել, որը Կրեմլը սահմանել է, հա՞։ Դա սովորաբար բնորոշ է գաղութային պետությունների, կասությունների վարկածին, երբ որ իրենք ենթակա տարածքներում իրենք իրենց
քաղաքական նպատակահարմոնությունից ելնելով սահմանները փոխում էին։ Դելիմիտացիան, դեմարկացիան դա նպատակ չի կարող լինել, եւ դա ընդհանրապես մի գործիք է։ Մեր դեպքում մեր պետականությունը ամուր եւ սահմանները անարեք պահելու համար։ Եվ այդ համատեքստում մենք չգիտենք որն է նպատակը։ Կարծես պետությունը ինքն իր մեջ է, պետական մամինը իրենք իրենց մեջ պարփակվել են, ինչ որ իրենց շրջանակներում գործառույթ են իրականացնում։ Այստեղ կասկածի տակ չդնելով եւ կարծիք չունենալով ըստայության այն որակի մասին, որովհետեւ դրա մասին հրապարակային ինֆորմացիա չկա, շատ կարեւոր է, որ այդ գործընթացները լինեն թափանցիկ, հասկանալի, ճանաչված փորձառու մասնագետները ներգրաված լինեն եւ դրանով նաեւ լեգիտիմությունը կարողանան ապահովել եւ նաեւ որոշակի ապահովագրեն այդ գործընթացի դրական ելքը։ Ըստ Սոնա Այվազյանի, գործընթացի կարևոր կետերից է հանրության հետ հաղորդակցությունը։ Կարծում ենք, որ այո, սահմանների դեմարկացիան եւ դելիմիտացիան պետք է տեղի ունենա եւ այս համատեքստում շատ լավ եւ օգտակար կլինի, եթե մենք մեր քաղաքացիների հետ հարաբերվելիս նրանց իրողությունները ուղիղ եւ ճիշտ ներկայացնենք, իրողությունները, հնարավորությունները, ռիսկերը, եւ մեր կառավարությունը դնալու է այդ ճանապարհը։ Հանրությունը պետք է ուղերձները հստակ ստանա։ Գործընթացի վերաբերյալ տարբեր պաշտոնյաներ տարբեր ժամանակահատվածներում չպետք է տարբեր պնդումներ անեն, համոզված է Սոնա Այվազյանը։ Միգուցե ավելի ճիշտ կլինի ուշ խոսեն, բայց ճիշտ խոսեն եւ խոսեն ապացույցներով կամ ապացույցների հիմքի վրա եւ իրենք իրենց չհերքեն եւ իրենք իրենց չհակասեն եւ դրանով նաեւ իրենց այդ աշխատանքի փնտիության վերաբերյալ ինչ որ նշաններ ցույց չտան հանրությանը, որով որ ընդհանրապես շատ ավելի մեծ կասկածի տակ է դերվում։ Առանց այդ էլ մենք շատ խոցելու վիճակում ենք եւ այս իրավիճակում հանրային վստահությունը կարեւոր է եւ այն կասկածները, որոնք որ սերմանվում են նաեւ հաղորդակցության պակասի բերումով, դրանք պետք է պարզապես վերածվեն եւ փարատվեն այդ կասկածները, որոնք որ տեղ են գտնում նմանատիպ հաղորդակցության պրակտիկայի արդյունքում։ Հայաստանը պարտավոր է համաձայնեցնել սահմանազատման եւ սահմանանշման գործընթացը միջազգային իրավունքի եւ մարդու իրավունքների հիմքով չեզոք միջազգային կազմակերպության, օրինակ ԵԱՀԿ-ի միջնորդությամբ արտաքին ուժերի ճնշման բացառման պայմաններում, ասված է 2 տասնյակից ավելի կազմակերպությունների հայտարարությունում։ Սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքները պետք է իրականացվեն ԵԱՀԿ-ի կողմից մշակված չափանիշների հիման վրա, իսկ դա ԵԱՀԿ-ի հիմնական արժեքները մարդկային անվտանգություն եւ մարդկու իրավունքների համակցումն է։ Ըստ Սակունցի, Բրյուսելյան հանդիպումները Եվրամիության ներկայացուցիչների ուղեկավարի հետ գերիների ազատ արձակելու փաստը ուղղակի վկայությունն է, որ անվտանգային խնդիրները, մարդու իրավունքների խնդիրները կարող են լուծվել հենց միջազգային կառույցների ներգրավմամբ, որոնց գործունեության հիմքում մարդու իրավունքների եւ անվտանգության արժեքներն են։ Ավելին շատ ոգևորիչ է, այնուամենայնիվ տալիս է օպտիմիզմի հիմքեր, երբ որ Եվրոմիության կողմից հայտնվեց պատրաստակամություն սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներին տեխնիկական աջակցության եւ մասնագիտական աջակցության ցուցաբերման մասին, սա արդեն հնարություն կտա այս խտացված եւ անհավասար վիճակը եւ վտանգներով հղի վիճակը բոլոր դեպքերում կանխել, փոխել իրավիճակը ուղիղ եւ կանխել հնարավոր հետագա ոտնձգությունները։ Քարտեզները, ինչպես Ռուսաստանն է հայտարարել, ասում է ռազմական այդ ճշգրիտ քարտեզները սահմաններով իմ ուրեմն զինված ուժերի գլխավոր штаբում են։ Հիմա երբ որ բոլորը լինեն եւ ստանդարտները դրվեն եւ դեմարկացիա եւ դելիմիտացիայի process-ը այսպես սոցտեխնիկական քարտեզային գործընթացից վերածվի մարդկային անվտանգություն քննարկող սահմանամերձ համայնքների անվտանգային զգացողությունները քննարկող, նրանց իրավունքները քննարկող ժողովրդագրությունը հաշվի առնող, ուրեմն տնտեսական զարգացման հեռանկարները հաշվի առնող գործում, ապա բնականաբար գործընթացները դեպի այլ տեղ կտանեն, քան եթե դա լիներ երկչափ, այսպես կոչված դեմարկացիա զուտուղակի քարտեզը դնել եւ գծել, հա, ճիշտ հակառակը պետք է բերել եւ կարծեք թե գործընթացը բերվում է այդ ֆորմատ, որտեղ
մեր կողմից թվարկված հանգամանքները հնարավոր է հաշվի առնել։ Ինչքանով հայկական կողմի դիվանագիտությունը իմաստություն, փորձառություն, հասունություն կցուցաբերի այս խնդիրները դնելու եւ այդ բոլոր մակարդակներում թույլ չտալու անկլավներ, թույլ չտալու ուրեմն ավելի վատ քարտեզների որթեգրում, ավելի վատ սկզբունքների որթեգրում դեմարկացիա հետ կապված, արդեն կրկին ապագա աշխատանքի խնդիր է։ Ովքեր պետք է լինեն բանակցողները, ովքեր պետք է լինեն փորձակնակ, փորձագիտական խմբի մեջ, նաև քարտեզագիրներ, գեոգրեզիստներ, միջազգային իրավունքի մասնագետներ եւ այլն։ Այդ թեմաներով արդյոք մենք պատրաստ ենք եւ մտածում ենք ստեղծել փորձագիտական խմբեր, ովքեր են լինելու այդ փորձագիտական խմբերում։ Սրանք շատ կարեւոր հարցեր են հատկապես հասարակության անվստահության ֆոնի վրա, որ պետք է լուծվեն։ Դեմարկացիա եւ դելիմիտացիա ընդամենը գործիք են։ Մեր խնդիրը այդ գործիքը կիրառել այնպիսի մի միջավայրում, որտեղ մեր խնդիրները լուծվեն, այսինքն լուծումները լինեն քիչ թե շատ հայանպաստ։ Քաղաքական հայտարարությունների մակարդակով փակվել են որոշ վտանգավոր զարգացումներ, մասնավորապես ասվել է, որ միջանցք, որպես այդպիսին ինքնիշխանության խախտումով չի լինելու։ Ասվել է, որ արցախյան խնդիրը քննարկվելու է Մինսկի խմբի ֆորմատում։ Պետք է վերսկսեն Մինսկի խմբի բանակցությունները, պետք է դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացը չլինի հապճեպ, չլինի ուժի կիրառման ներքո, չլինի Ադրբեջանի ուրակարգ Հայաստանին պարտադրելու տեսքով, Ադրբեջանի եւ Թուրքիայի։ Այսինքն մենք պիտի հասնենք նրան, որ այդ միջավայրը ստեղծի, այդ կոնտեքստը ստեղծի, եւ կարծեք թե դրա նշանները արդեն կան, եւ որ Եվրոմիությունը ասում է, որ ես կարող եմ լավագույն փորձը, միջազգային ստանդարտները բերել եւ որպես խորհրդատու ներկա լինել այդ գործընթացում։ Եվրոմիությունը առաջարկությունը ներկայացրել է, դա ռեսուրս է, ինչպես շատ այլ առաջարկություններ են ներկայացվել։ Հայաստանը իրականացնի դա, դա պետք է սպասենք, թե ինչ քայլեր է անում Երևանը այդ ուղղությամբ։